Ողջույն։ Ինչ վերաբերմունք ունեք, ինչ եք զգում, երբ տեսնում եք, որ մարդիկ, որոնք Արցախը Թուրքին են տվել, կամ որ Արցախը Թուրքին տալուն դեմ չեն եղել, չեն բողոքել, մարդիկ, որոնք այս թրքաբարո, թրքասեր իշխանության սատարողների շարքերում են, ամենահայրենասերն են ձևանում։ Երբ Նիկոլապաշտ մեկը, ով ցույցի դուրս չի եկել, երբ հայրենիքը վաճառել են, սկսում է խոսել հայրենիքից, իր սոցցանցի էջերում դնում է հերոսների նկարները, ավտոմեքենայի հետնապակուն կպցնում, նրանց նկարով մայկաները հագնում ու դուրս գալիս փողոց։ Կոմանդոսի մահից հետո լիքը մարդիկ նրա հետ սելֆի էին գցում Facebook, գրառումներ անում։ Էջը մի քիչ ներքև է իջնում, տեսնում ես, որ գոհունակություն է հայտում Նիկոլին, որ կապիտուլյացիա է ստորագրել, որպեսզի թուրքերը Երևան չմտնեն, ասենք։ Ես օրինակ ինչպես վերաբերվում ամտանգության խորհրդի քարտուղարին, որը Մոնթեի նկարն է դնում իր Facebook-յան պատին ու գրում է ապագակա։ Ես ինչպես վերաբերվում այն մարդկանց, որոնք թողել են, որ ադրբեջանցիները մտնեն Շուշի, պղծեն Վազգեն Սարգսյանի արձանը, բայց Վազգեն Սարգսյանի ֆոտոները դնում են ու ճառեն գրում։ Մոնթեն ինչ է արել, Վազգեն Սարգսյանն ինչ է արել, Կոմանդոսը ինչ է արել, հրամանատար են եղել, քարվաճար Շուշի են ազատագրել, որ հողատուները հողն ազատագրողների ֆոտոները շեեր են անում, ինչ են ուզում դրանով ասել։ Այդ որ Մոնթեի ֆոտոն դնում եք ձեր Facebook-յան պատին ու գրում եք ապակակա, այդ ում հետ ապակակա։ Դուք մի հատ հաշվի առնում եք, թե այս իրավիճակում իրեն ոնց կպահեր, ասենք Մոնթեն, ում կսատկացներ։ Դուք պետք է դնեք այն մարդկանց ֆոտոները, որոնցով ոգեշնչվել եք հայրենիքը թշնամուն նվիրելու ժամանակ, այն ժելեած գլխովի ֆոտոն, որ գնացել հանձնվել էր Ադրբեջանին ու Հայաստանից էր բողոքում, այ իր ֆոտոն դրեք ձեր էջերին, այն ադրբեջանցի դիվերսանտների ֆոտոն դրեք, որ Հայաստանում կալանավորված էին, բայց Նիկոլը հենց այնպես ազատ արձակեց, երբ Հունգարիան հանձնեց Ռամիլ Սաֆարովին, Հայաստանը կապերը խզեց Հունգարիայի հետ։ Երբ Նիկոլը արտահանձնեց մարդասպան դիվերսանտներին, մենք հլը թողնում ենք, որ Նիկոլը մնա ու մի հատ էլ վերարտադրվելու հայտ ներկայացնի։ Ես մեր հերոսներից ոչ մեկի ֆոտոները չեմ տարածում, որովհետև մենք իրենց արժանի չենք, մենք իրենց դավաճանել ենք, որովհետև նրանց ազատագրածը նվիրել են թուրքերին ու մենք դրանց չենք քշել։ Բայց հենց թուրքի նվիրողները թունդ հայրենասեր են դարձել, Սյունիքը տալիս են ու Նժդեհի ֆոտո են ֆռացնում։ Սենց որ գնա, Նիկոլը մեզ կմեղադրի կապիտուլյացիան ստորագրել մեջ, հա չնայած արդեն մեղադրում է, էլի, էլ ինչ մեղադրի։ Սա պետականություն չունեցող մարդկանց կեցվածք է, ոչինչ չհասկացող, ազգն ու հայրենիքը երկրորդական է սրանց համար։ Սրանք հաճույքով կապրեին, եթե Հայաստանը լիներ թուրքական լծի տակ, Էրդողանը Հայաստանում լիներ նախագահ, միայն թե իրենք պատգամավոր վարչապետ ու նախարար աշխատեին, մեկ էլ մարսպետ։ Հայաստանի 3 տարվա զարգացման տրամաբանությունը եղել է Նիկոլ Փաշինյանի հայտնի խոսքը. «Կամ ես կլինեմ վարչապետ, կամ Հայաստանը վարչապետ չի ունենա»։ Հիմա օր-օրի ակնհայտ է դառնում, որ Նիկոլ Փաշինյանի գործունեությունը Հայաստանում դառնում է անհնար, ու հիմա առաջին պլան է բերվել այդ կամը։ Եթե վարչապետի աթոռը գնում է տակիցս, ուրեմն Հայաստանին վարչապետ պետք չէ։ Եկեք տանք թշնամուն, ու խնդրեմ, թշնամին արդեն Հայաստանում է։ Մանրից սրանք սովորեցնում են պետականության կորստին, ու ուշագրավը որն է։ Նախկինում հանրությունը, երբ իշխանությունից դժգոհ էր լինում, մտավորականությանը, հանրային հասարակական գործիչներին, որոնք հրապարակավ չէին բողոքում, համարում էր ծախված ու դավաճան։ Հիմա ողջ մտավորականությունը, մասնագիտական շրջանակները, հոգևոր դասը ոտքի է ելել վտանգի գիտակցումով, հանրության արտնացներ չի լինում։ Իմ քայլականները 3 տարում իրականություն դարձրեցին Ադրբեջանի 30 տարվա երազանքը, ու հիմա ասում են, թե իրենց խիղճը մաքուր է, գլուխը հանգիստ դնում են բարձին։ Այս ագրեսիվ փոքրամասնության կառավարման արդյունքում 3 տարում Հայաստանը զրկվել է սահմանադրական դատարանից, Հայաստանը զրկվել է նորմալ կառավարությունից, ազգային ժողովից, ամեն ինչ կորցրել է, խեղաթուրվել է, ավելի ճիշտ, ամեն ինչ, ամեն ինստիտուտ։
Սրանք ամբողջ երկիրը ամեն ինչով վարի են տվելու հանգիստ քնում են Մոնթեի նկարը գրկած։ Նիկոլի դեպուտատները նեղվել են, երբ պատգամավորներից մեկը իրենց ասում էր հայամետ չեք։ Մի փաստ բերեք ձեր հայամետությունից, ու ես ապշակից ձայնս կկտրեմ։ Ինչ ունենք հենց այսօր։ Թվարկեմ փաստերը։ Թշնամին առաջ է եկել Սյունիքում ու Գեղարքունիքում։ Հայաստանը մեր ռազմավարական գործընկերոջը, Պուտինին, Ռուսաստանին չի դիմել։ Հայտարարել է ՀԱՊԿ-ը դիմելու մասին, բայց մեկ օր անց ՀԱՊԿ-ը դեռ նամակը չի ստացել։ Պաշտպանության նախարարի ավտոմեքենան քարշ է գալիս ռեստորանների մոտ։ Մարդը արդարացնում է ռեստորանի գեներալ Մականունը։ ՀԱՊԿ-ին ուղված օգնության խնդրանքն էլ մի հոդվածով է, որը լուրջ օգնություն չի նախատեսում, և տպավորություն է, էլի կատարում են պատվերներ ռուսներին հեղինակազրկելու համար։ Ադրբեջանում արդեն մի քանի ակցիա եղել են ռուս խաղաղապահների դեմ։ Հայաստանում էլ խնդիր են դրել Նիկոլի առաջ, որքան ուժերը ներում են ռուսներին հարվածի։ Իսկ դատախազությունը անկապ գործ է հարուցում։ Սա ի միջալլոց այս օրերի ամենաաբսուրդային նորություններից մեկն է։ Տեսեք, Ադրբեջանի զինված ուժերի մի խումբ զինված զինծառայողներ հատել են Հայաստանի պետական սահմանը Գորիսից, բռնության սպառնալիք հնչեցրել։ Ասել են, որ այդ տարածքը իրենցն է։ Դատախազությունը քրեական գործ է հարուցել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 329 հոդվածի 2-րդ մասի և 300.2 հոդվածի հատկանիշներով։ 329 հոդվածը մի խումբ անձանց կողմից պետական սահմանի ապօրինի հատում է, ապօրինի հատողներին էլ 3-ից 7 տարի ազատազրկում է հասնում։ 300.2 հոդվածը տարածքային ամբողջականությունը խախտելուն ուղված գործողություններն են։ Սա ծանր հանցագործություն է, պատժվում է ազատազրկմամբ 10-ից 15 տարի ժամկետով։ Ամեն ինչ թվում է ճիշտ է, բայց դա միայն թվում է։ Հանցագործները կան, ծանր հոդվածով քրեական գործը կա, խափանման միջոցը չկա։ Դու հանցանքը ֆիքսել ես, հանցագործներին տեղորոշել ես, բայց չես կալանավորում։ Այսքանից հետո արդյոք դատախազությունը իրավունք ունի որևէ հոդվածով Հայաստանում որևէ մեկին կալանավորելու։ Ու սրանք ասում են, հայրենիք ենք պաշտպանում։ Ես չեմ ասում, թե սրանք լրիվան հայրենիք են։ Իրենք էլ իրենց ձևն են պատկերացնում հայրենասիրության այդ իմքայլականները։ Դա իրենց համար այն է, երբ թշնամու հետ քիրվայություն ես անում, մի օր շուշի ես հրավիրում չայի, մի օր վարդենիս, ներում ես ցեղասպանության համար, թույլ ես տալիս, որ մինչև ընտրություններ օրը 3.5 կիլոմետր առաջ գան։ Սա հայրենասիրության իրենց տարբերակն է, գուցե։ Նախորդ թողարկման անդրադարձա Սյունիքում ստեղծված սահմանային իրավիճակի մի քանի հնարավոր պատճառների։ Ավելի վաղ հիշեցրել էի Ադրբեջանի արտգործնախարարի խոսքը, թե ճանապարհների ապաշրջափակման հարցում ունեն համաձայնություն, բայց հիմա ձայն չեն հանում, խնայում են Հայաստանի իշխանություններին։ Դե ընտրություններ են, ձեն տանել կա։ Հավանականությանը շատ մոտ է տարբերակը, որ Ադրբեջանը առաջիկա ընտրություններում Նիկոլ Փաշինյանի պարտությունը կասեցնելու համար ընտրությունները հետաձգելու օգնություն է ցուցաբերում Փաշինյանին։ Կարճ ասած, սարսափելի կլինի, եթե մենք սովորենք ադրբեջանցիների հետ մեր սահմանների ներսում ամենօրյա դիմադրությանը։ Սրան սովորել կլինի աղետալի։ Դրա համար ծայրահեղ անհրաժեշտ է Նիկոլ Փաշինյանի հերացումը։ Նրանք պարզապես անկարող են մեր պետական սահմանը պահել։ Նրանք անգամ չեն կարողանում մարդավարի դիմել ռազմավարական գործընկերներին։ Քանի դեռ Նիկոլն է իշխանության ղեկավարում, մենք հակորցնելու ենք, մենք մեր ողջ ունեցվածքով հատուցելու ենք Նիկոլին 2018 թվականին իշխանության բերելու համար։ Բայց միևնույն է, սրանց հեռանալու մնաց 37 օր։